Արևցես, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Երզնգայի զբոսաշրջային Քեմալ Եկավարը ներառված է հանգիստ քաղաքներու ցանգին մեջ։ Ասկայն ժողովը գոչ կուղեցևավորել համասկային համախմբում Արցախի ճակատագրին վերաբերող հարցերու շուրջ։ Հայկական հուշարձանները ոչնչացնելու գործընթացը կշարունակվի Ռաֆիկ Քորթոսյան։ Ախալքալաքի լողավազանը վերապացված է դարիներ շարունակ անգործութենե ետ։ Կալիֆոռնիայի փաստաբաններու քոլեգիան կհետաքննե վճարումները ցեղասպանության զոհ եղած հայերուն։ Ճանաչենք Արևմտյան Հայաստանը։ Հայաստանի սագրավոր ներականաձերծված գյուղերը հանձնած են Սուրյո իշխանության։ Կամուրջի գարուցումը հայ վրացական բարեկամության խորհրդանիշներն է։ Երզնգայի զբոսաշրջային Քեմալ Եկավարը, որը հայտնի է իր պատմամշակութային արժեքներով, դարձած է Արևմտյան Հայաստանի հանգիստ քաղաքներու ցանգին մեջ ընդգրկված 21-րդ դարի բնակավայրը։ Քավարի անունը նախկին ժամանակ եղած է Էղին։ 1922 թվականին դարձած է Քեմալիե։ Այն կգտնվի Վերին Եփրատի ավազանին մեջ պատմական մեդաքսի ճանապարհի վրա։ Անցյալ է մինչև մեր օրերը բազմաթիվ քաղաքագրություններ հյուրընկալած Քավարը, որի իրավանդական ճարտարապետությամբ արդացոլած է Արևմտյան Հայաստանի մշակութային հարուստ ճարանկության օրինակները, 2021 թվականի ապրիլի 39-ին ընդգրկված է ՄԱԳ-ի գրթության, գիտության և մշակույթի գազմագերբության ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժամանակավոր ճարանկության ցանգին։ Արցախ Հանրապետության ազգային ժողովը ընդունած է հայտարարություն գոչ ուղղելով համահայկական մագարտակով ձևավորել համասկային համախմբում Արցախի ճակատագրին վերաբերող հարցերու շուրջ։ Արցախի Հանրապետության ազգային ժողովը, որպես Արցախի ժողովրդի առաջնային մանդատ ունեցող բարձրակույն ներկայացուցչական մարմին, գոչ կուղե համահայկական մագարտակով ձևավորել համասկային համախմբում Արցախի ճակատագրին վերաբերող հարցերու շուրջ։ Աշխարհակահաղաղական իրողություններով այս դժվար ժամանակահատվածին, երբ Ադրբեջանը փորձելով դաբալել ռուսական խաղաղապահ առաքելությունը, կշարունակե քնթագոծել հայկական բնակավայրերը, պարբերաբար կբայթեցնե գազամուղը, կփորձի ահապեգել հայրենի հողի վրա բնակող խաղաղ բնակիչին, կշարունակե զավթել նորանոր տարածքներ։ Արցախ Հանրապետության ազգային ժողովը կվերահաստատի Արցախի ժողովրդի գաղտնի ու վճռականությունը իր պատմական հայրենիքի մեջ ազատապրելու իրավունքեն փխող ազգային ազատագրական պայքարի դեսլականը։ Հարգելի հայրենագիտներ, հայոց պետականությունը լալու և հայ ժողովրդի անվտանգության բանալին կգտնվի Արցախի մեջ, կսվի հայդարարության մեջ։ Western Armenia TV-ի եթերով հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Քորթոսյանը խոսեցավ Ադրբեջանի կողմի բռնազավթված Արցախի տարածքներուն մեջ պատմամշակութային ժառանգությունը պահպանելու, որը գրեթե անհնար դարձած է, քանի որ այդ երկրի կողմը հայկական հուշարձանները ոչնչացնելու գործընթացը կշարունակվի և նույնիսկ հակայթադարանի գոշտ հայտարարությունները զսպող մեխանիզմ չեն հանդիսանար։ Քորթոսյանը ընդրադարձավ նաև վերջերս Ադրբեջանի վերահսկողության դակ անցած Փարուխ գյուղին, որտեղ բղձված է 9-10-րդ դարերու քերեզմանոցը, ներկայացվելով որպես 30 տարի առաջ այդտեղ թաղված ադրբեջանցիներու քերեզմաններ, սակայն ներկայացված պատկերներն ու փորձաքննությունները կարող են փաստել, որ այդ միջնադարյան քերեզմանոց է։ Այնպիսի մշակութային ավերածություններ, ինչպիսին այժմ կկատարե Ադրբեջանը, դարիներ շարունակ կատարած է Թուրքիան Արևմտյան Հայաստանի մեջ։ Ախալքալաքի լողավազանը բացված է և կգործե 3-4 օրեն։ Մարզասրահը արդեն բաց է և պատրաստ է ընդունել այցելուներուն։ Ինչպես նշած է լողավազանի տնօրեն Մարդին Կապրիելյանը, լողավազանի մեջ բոլոր տեխնիկական խնդիրները լուծված են։ Ախալքալաքի լողավազանը կգործե 2012 թվականին։ Դարիներու ընթացքին այստեղ տարբեր խնդիրներ առաջացած են, քրեթե ամեն դարի լողավազանը մի քանի ամիս չի գործել։ Այն սկսած է չգործել 2018 թվականի օգոստոսի 1-ին։ Փակման նախնական պատճառն այն էր, որ մաքրելու աշխատանքները վերափոխված են գոյուղի հետ կապված խնդիրներուն։ Կալիֆոռնիայի փաստաբաններու քոլեգիայի գլխավոր թադախազը հայտարարած է, որ քոլեգիան գրգին նայած է փաստաբաններու վարկակիցին, հայերու հանդեպ իրակորձված ցեղասպանության հետ կապված վնասի փոխհատուցման առանցքային գործերուն Times-ի հետաքննության ետք, որտեղ մանրամասն նկարագրված է կոռուպցիայի և տրամական միջոցներու յուրացման դեպքերը։ Քոլեգիան ավելի վաղ պատժած է փաստաբանի մը և փորձած է պատժել ևս երկուքին ցեղասպանության մասին գործի շրջանակներուն։ Սարսափելի անարդարություն կատարված է, երբ ցեղասպանության ժամանակը սպանված հայերու զարանքները մերժած են իրենց օրինական պահանջներու հարցով, ըստ է քոլեգիայի գլխավոր թադական խորհրդական Ջորջ Կարդոնան։ Ավանդության համաձայն Անին գործանվել է յետքանոր բնակիչներու մեկ մասը եկած է այստեղ և հանդիպելով Սարնորագաղբյուրի անոր մոտ հիմնած են նոր քաղաք, որը գոչած են ԱԳ-ն։
1300-1321 թվականներուն անիեն այստեղ քաղտած հայերը հիմնադրած են իրենց թաղամասը Սուրբ Հակոբ եկեղեցիով։ Հին ժամանակ ակնը մտած էր փոքր հայքի երկրորդ հայք նահանգի մեջ։ Նոր ժամանակներուն մտած է երբեմն Գարինի, երբեմն Խարպերթի, երբեմն էլ Սեպաստիայի նահանգին մեջ։ 1896 թվականի սեպտեմբերի 3-4-ին թուրք հրոսականները հարձակված են Ագնի, իսկ քրդերը շրջագա հայք ուղերու վրա, գոտորած են բնակիչներուն, գողոպտած և վարած են դուները։ Հետագա 2 տասնամյակին հայերը վերաշինած են քաղաքը, Ագնի մեծ կրգին կյանքը աշխուժացավ։ Մեծ եղերնին Ագնի և շրջակա գյուղերը դադարգվեցան հայերեն, որոնց մեծ մասը շուտով զոհ դարձած էր քաղթի ճանապարհին։ 1929 թվականի դվյալներով Ագնի մեջ մնացած էր ընդամենը 41 հայ բնակիչ։ Հայ սագրավորները Սուրյո մեջ հագամարտող գոմերու հաշտեցման ռուսական կենտրոնի սագրավորներու հետ ականազերծած են ավելի քան 120,000 քառակուսի մետր գյուղատնտեսական հող և հանձնած են Սուրյո Հալեբ նահանգի իշխանության։ Սուրյացիներու խոսքով ռուս և հայ սագրավորներու համատեղ աշխատանքները թույլ կտա գրգին շահակործել վիթխարի քանակությամբ ցանկատարածություններ և փրկել հարյուրավոր գյուղացիներու կյանքեր։ Կենտրոնի ներկայացուցիչը հայտնած է, որ կշարունակվին բայթունավտանգ արարգաներ են մաքրել աշխատանքները։ Հայաստանի Հանրապետության ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի գործադիր տնօրեն Գորավեդիսյան և Վրաստանի ճանապարհներու դեպարտամենտի փոխնախագահ Լևան Կուբադաշվիլին հետևած են Փակրադաշենի սահմանային հսկողության անցագետին, դե պետք է դիվրա նոր կամուրջի շինարարության ընթացքին։ Բարեկամություն անունը ստացած կամուրջը հայ վրացական համատեղ ծրագիր է, որը ֆինանսավորած է վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի և Հայաստանի ու Վրաստանի կառավարություններու կողմէ։ Վրաստանի ճանապարհներու դեպարտամենտի փոխնախագահ Լևան Կուբադաշվիլին հույս հայտնած է, որ այս շինարարությունը միակ համատեղ ծրագիրը չէ, նման նախագիծ ձեր հետաքային կշարունակվին։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հարսանեկան բարի լույս ստեղծագործությունը։Ես արվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։